Ողջույն, այսօրվա իմ հյուրը դերասան Օլիա Հակոբյանն է։ Օլիա, շնորհակալ եմ ինձ շմերժելու համար, ինչպես ես։ Լավ, շնորհակալ եմ, որ առաջարկեցիք հանդիպենք։ Օլիա, այս շրջանում դու ասոցացվում ես քո կերտած կերպարներից մեկի Սաթենի հետ։ Որքանով ես դու Սաթենը միմյանց նման։ Կարող ես դու կյանքում լինել այդքան նենգ ու դաժան, որքան Սաթենն է։ Գիտեք, վայո կա այդպիսի տպավորություն, որ որոշ մարդիկ հիմնականում մեծամասնությունը չեն տարբերակում կերպարը եւ իրական կյանքը։ Պիտի ասեմ, որ ընդհանրապես նման չեմ։ Իհարկե յուրաքանչյուր երկու տարբեր մարդու մեջ ինչ որ մի նման գիծ կգտնես ամեն դեպքում, բայց որպես այդպեսին չեմ նմանեցնում ինձ ընդհանրապես Սաթենի հետ։ Նենգ ու դաժան դժվար այդ չափ նենգ ու դաժան կարողանամ լինել իմ կյանքում, ես որպես ես, բայց այնուամենայնիվ կա ինչ որ համբերության սանդղակ ինձ մոտ, որովհետև ինչ որ չափից հետո ես կարող եմ այո դառնալ դաժան, բայց այդ չափ իհարկե ոչ։ Իդեպ այդ համբերության սանդղակը շատ մեծ է, ես ուշեմ նյարդերիցս դուրս գալիս։ Ինչպես է պատասխանում Օլիան իր հանդեպ ցուցաբերած չարությանը։ Չար մարդկանց ընդհանրապես պատասխանում ես, թե անարդյունք գործ է։ Եթե խոսքը կերպարային, ապա պիտի ասեմ, որ ծիծաղով եմ պատասխանում, ժպտում եմ։ Այնպիսի կոմենտներ, արձագանքներ, որոնք որ ես լսում եմ, իհարկե հենց նույն Սաթենի հետ կապված, պիտի ասեմ, որ երբ որ մարդիկ տեսնում են ինձ օրինակ փողոցում ճանաչում են, իրենք չեն արտահայտում այդ զզվանքը, այդ նողկանքը չեն արտահայտում, որովհետև անգամ մեկնաբանություններում այո գրում են, որովհետև անգամ պինանց աչքերում ես տեսնում եմ ինչ որ վախ, ոնց ասեմ, ոնց որ իրանք համ ուզում են ինչ-որ բան ասել, համ մտածում են, բայց ինքը վատն է, չար է, պետք չի իր հետ վատ լինել, այսպես ասած։ Դե իհարկե կան այլ հեռուստադիտողներ, որոնք որ գնահատում են, որոնց ես շատ շնորհակալ եմ, ես բոլորից եմ իրականում շատ շնորհակալ ու անգամ այդ կոմենտները, որոնք որ գրվում են, դա եւս ինչ-որ արձագանք եւ գնահատական է իմ աշխատանքի։ Եթե դրանք չլինեին, եթե ընդհանրապես չլիներ կոմենտ, ապա կստացվեր, որ ինչ-որտեղ դու այդքան էլ հետաքրքիր չես։ Կնկարահանվես այնպիսի նախագծում, որտեղ ֆինանսական կողմը քեզ չի համապատասխանի, բայց կերպարը դուր կգա։ Գիտեք, կնկարահանվեմ այն նախագծում, որը նախ եւ առաջ պրոյեկտը դուրս կգա։ Դուր կգա անձնակազմը, ռեժիսորից սկսած մինչեւ ամենակարևոր մասնիկները կինոարտադրության մեջ, ռեժիսորը, սցենարը եւ այլն, օպերատորը։ Այդ դեպքում, եթե ինձ այդ ամենը դուր եկավ, ես հասկացա, որ դա արժանի պրոյեկտ է, բայց գումարային խնդիր կա, այո, կնկարահանվեմ։ Բայց անկեղծ ասած դեռևս այդպիսի առաջարկ չեմ ստացել, որ գումար չլինի, բայց լինի ֆանտաստիկ մի սցենար, որ չդիմանամ։ Հեռուստադիտողը պետք է հասցնի դերասանին կարոտել, բայց երբ դերասանը որոշ ժամանակ էկրանին չի երևում, հեռուստադիտողը կարող է նաև մոռանալ նրան։ Ինչպես ես բալանսավորում, որպեսզի եւ կարոտեն, եւ չմոռանան քեզ։ Ուրեմն ես 14 տարի է, ինչ հեռուստատեսությունում եմ, տարբեր պրոյեկտներով, սկսված հաղորդումներից մինչև սերիալներ։ Այդ ընթացքում ունեցել եմ դադար 5 տարի, 4-5 տարի, երբ որ երեխաներս ծնվեցին։ Ես ձեզ ասեմ, դա ամբիցիոզ դերասանի համար, իսկ չեմ վախենա անկեղծ ասել, որ ես դրան պատկանում եմ, շատ դժվար է, երբ որ դու մոռացվում ես։ Գիտեք, կան դերասաններ, օրինակ, որոնց ես հանդիպել եմ կոլեգաներս, որոնք որ քիչ թե շատ նեղվում են այդ շատ ուշադրությունից, որոնք իրենց հանդեպ ցուցաբերում է ժողովուրդը, հեռուստադիտողը, բայց միևնույն ժամանակ ես քանի որ դա անցել եմ ժամանակին, այդ 4-5 տարին, որ ես չեմ եղել էկրանին, ես շատ խնամքով եւ շատ բարեադրացակամ եմ տրամադրված յուրաքանչյուր հեռուստադիտողին, որովհետև ես գիտեմ, երբ որ դա չի լինում, շատ տհաճ է, դու դրա կարիքը ունենում ես։ Իսկ ինչ վերաբերում է կարոտելուն, ապա ինչ ես այդ դադարից հետո վերադարձա, ես ունեցել եմ երևի մի 3 ամիս դադար, 2 ամիս դադար, 4 ամիս մաքսիմում դադար ու չեմ ունեցել դադար։ Չգիտեմ դա լավ է թե վատ, բայց եկեք հասկանանք, որ նաև սա աշխատանք է, պետք է բալանսավորել, այո, համ դա մտածել, համ ի վերջո դա նաև աշխատանք է, բացի նրանից, որ արվեստի ինչ-որ մի ճյուղ է, ու դրա համար չես կարող երկար բացակայել ամեն դեպքում, եթե իհարկե առաջարկներ լինեն, եթե պահանջարկված ես,
Փառք Աստծո չեմ բողոքում ու հուսամ այդպես էլ կլինի։ Ես որոշ բաներից իհարկե կհրաժարվեմ, բայց ինչ որ չափով երկար ժամանակ չեմ կարող ինձ դա թույլ տալ։ Իսկ չես ծանրանում դերասանական ոլորտից։ Չեմ կարող ես ծանրանալ դերասանական ոլորտից։ Նախ սկսենք այնտեղից, որ դա ինձ համար ոլորտ չի, դա ինձ համար աշխատանք չի, խոսքս այն մասին չի, ես քիչ առաջ ասացի, որ նաև աշխատանք է, այո, գումարի առումով աշխատանք, բայց եթե դու նվիրվում ես, եթե դու այդ մասնագիտությունը ընտրել ես, ես կոնկրետ 7 տարի սովորել եմ այդ մասնագիտությունը ստանալու համար, ես հասկանում եմ, որ այսօրվա դրությամբ այդքան էլ պարտադիր չի այդ մասնագիտությունն ունենալը եւ լինել էկրանին, բայց ես որոշ բացառություններ հանած միշտ զգում եմ այդ տարբերությունը ու ես չեմ կարող ծանրանալ, դա իմ կյանքն է, դա իմ որոշումն է, ընդ որում այդ որոշմանը ես եկել եմ շատ սպոնտան, որովհետեւ ես երկար տարիներ նկարել եմ։ Բոլորը գիտեին, որ ես պիտի ընդունվեմ Գեղարվեստական ինստիտուտ, որովհետև ես լավ նկարում էի, նաև մոդելավորման խմբակ էի հաճախում ու այդպես ոչ մեկ չէր մտածում, որ ես պիտի դերասանուհի դառնամ։ Մի գեղեցիկ օր, երբ որ ես պետքա գործերս հանձնեի Գեղարվեստական ինստիտուտ, արդեն լրիվ պատրաստ քննությանը, ես երբ որ մտա, ես տեսա այդ հանգիստ, խաղաղ վիճակը, նկարիչները նկարում էին, sense հանգիստ լուր նաուշնիկներով։ Ու այդպես ես հասկացա, որ դա իմը չի, ես չեմ կարող այդ լուր, խաղաղ, հանգիստ մթնոլորտում որքան էլ պաշտում եմ նկարչությունը։ Ես չկարողացա ինձ գտնել, ունեի ընկերներ թատերականում, իրենց մոտ գնում էի հյուր, ու սենց ինձ անընդհատ ձգում էր այդ հաստատությունը։ Ու ես սենց մի տարի կորցրեցի դրա պատճառով, գնացի նորից նախապատրաստական փուլ դերասանական ընդունվելու համար, ու այդպես մի տարի նախապատրաստականում 4 տարի հիմնական բակալավրը եւ 2 տարի մագիստրատուրան, այդպես 7 տարի գրեթե բժշկական ինստիտուտի պես վատնվեց իմ կյանքը։ Դրանից հետո հիմա նկարում եմ, բայց շատ ավելի քիչ քան նկարում էի։ Իսկ այսօրվա շոու բիզնեսի մասին ինչ կարծիք ունես։ Այս սովորելու առումով ասեցի, որ չեն սովորում, բայց հայտնվում են էկրաններին։ Գիտեք, դա կարծում եմ հիմա մի քիչ սուբարդինացիայի հարց կա եւ կոլեգիալնեստ էլ կա, էլի, այս ամեն ինչի մեջ ես չեմ կարող այդպես ասեմ դա ահա որ է, դա ես իմ, չգիտեմ, շատ վատ է, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ գիտակից մարդ անգամ, եթե ինքը հայտնվել է հեռուստատեսությունում, չգիտեմ, գեղեցիկ դեմք ունի կամ համապատասխանել է տվյալ պերսոնաժին եւ իրան ընտրել են, պիտի գիտակցություն ունենա, որ եթե ինքը ուզում է շարունակել, ապա լավ կլինի ինչ-որ բաներ սովորել, որովհետեւ եթե անգամ դու ներքուստ շատ պաղանդավոր ես, կան տեխնիկական հարցեր, որոնք որ պիտի սովորես։ Այդպես ուղղակի չես կարող ներսից դա, չգիտեմ, դարը մեկ են ծնվում, դա ֆրոնզիկները միշտ չեն ծնվում, ցավոք։ Եթե ոչ դերասանական կարիերա, ապա ինչ օրինակ քեզ քաղաքականության մեջ պատկերացնում ես, կարող էիր օրենսդիրում կամ գործադիրում աշխատել։ Ոչ, չեմ պատկերացնում, բացառապես չեմ պատկերացնում, դա ինձ համար ընդհանրապես մտածելու թեմա էլ չի։ Ես չեմ կարող դա պատկերացնել, ես չեմ կարող գնալ նստել միտեղ 9-ից 6-ը եւ ինչ որ լուրջ դեմքով որոշումներ ընդունել, խոսել մարդկանց հետ լուրջ ինչ որ թեմաներից, ես ունեմ իմ քաղաքական դիրքորոշումը եւ ունեցել եմ միշտ, բայց ես կարծում եմ, որ դա իմ տեղը չի։ Իսկ այլ ուրիշ ինչ կպատկերացնեի, արդեն ասացի, երևի նկարչուհի կդառնայի, մոդելավորող, ավելի կոնկրետ, որովհետեւ այդ սովորել եմ, այդ եւս սովորել եմ դպրոցին զուգահեռ 4 տարի։ Իսկ որպես քաղաքացիան հատ, ինչ խնդիրներ ես տեսնում մեր երկրում, օրինակ մշակույթի ոլորտում դերասանը ըստ պատշաճի գնահատվում է Հայաստանում։ Ոչ, բնականաբար չի գնահատվում։ Նախ եւ առաջ օրինակ, գիտեք, ես պաշտում եմ բեմը, ես շատ կարոտում եմ բեմը, ժամանակին դուրս եկա թատրոնից, որովհետեւ պետքա արդեն ընտանիք ստեղծեի, երեխաներով զբաղվեի եւ այլն, եւ թատրոնը ինձ համար ինքը ուղղակի գործ չի կարող լինել։ Այդ թատրոնում ես կարող եմ գնալ եւ առանց գումարի ուղղակի ես լինեմ այնտեղ։ Ես այդքան սիրում եմ բեմը, բայց միևնույն ժամանակ ես ինձ չեմ կարող թույլ տալ ժամանակի առումով, որ ես գնամ եւ թատրոնում ամբողջ օրս անցկացնեմ, որովհետեւ ունեմ երեխաներ, որովհետեւ նաեւ նկարահանվում եմ։ Բայց ես կարծում եմ, որ այն դերասանները, ովքեր թատրոնում են, օրինակ ինչի այդ օրինակը բերեցի, իրանք նախ շատ քիչ են վարձատրվում։ Սարսափելի, չգիտեմ, վաստակավոր արտիստները անգամ քիչ են վարձատրվում։
ժողովրդականները դա ինձ համար абսուրդ է, եթե մենք նայենք այլ երկրների օրինակները, դե Հոլիվուդ չեմ էլ փորձում շոշափել, ապա Հայաստանը ուղղակի ինչ-որ մի հատ կանվեյերի պես պրոդուկտի պես մի բան է, որը, չգիտեմ, թատրոնում դերասանը ստանում է X գումար, շատ քիչ գումար, TV-ում մի քիչ ավելի շատ, ինչ են մարդիկ հիմնականում գնում TV, որովհետև գումարը TV-ից է գալիս, եւ ու էդ էլ որ ասեմ, տենց շատ լավ է ամեն ինչ այդ առումով, չէ, առանձին մարդիկ միգուցե ավելի նորմալ են վարձատրվում, բայց սենց որ խորանում եմ, այնպես չի, որ դա հրաշալի վարձատրություն է։ Այնպես որ ես իհարկե շատ կուզեի, որ մշակույթի ոլորտին էլ ավելի ուշադիր լինեին, մանավանդ այս կառավարությունում, նոր Հայաստանում, այսպես կոչված, կան բազմաթիվ արվեստի գործիչներ նույն պարլամենտում։ Եվ կարծում եմ արժեր էս հարցը արդեն բարձրացրած լինել, կան դերասաններ, իմ ծանոթներից շատ մարդիկ ու ինձ թվում է պետք էր ավելի մոտիկ գտնվելով մի քիչ արտարծել էս ոլորտի խնդիրների մասին։ Օլյա, տղայիդ դպրոց ես ճանապարհել, նկարներում տեսա, որ նա առանց դիմակ է, առհասարակ ոնց ես վերաբերվում դրան։ Նախ եւ առաջ ես ասեմ, որ ես ատում եմ ուղղակի դիմակով ֆոտոները, իմաստ չեմ տեսնում այդ դիմակով ֆոտոները անելու մեջ, դուք նկարներն եք նշում, այո, ես դիմակով չեմ նկարվում ընդհանրապես, եթե image էլ մտնեք, ոչ մի դիմակով նկար երևի թե չեք գտնի, կարող է story բաժնում ասենք մի երկու հատ ըստ այդ իրավիճակի լինի, բայց ես չեմ հասկանում, ամբողջ համացանցը ողողված է դիմակով ֆոտոները, դիմակով հարցազրույցները, ես չեմ ընկալում դա, այսինքն հիմա օրինակ գեղեցիկ կլիներ, որ ես դիմակով ձեզ հետ խոսեի։ Դուք դիմակով չեք եւ ես ձեզ ավելի լավ եմ ընկալում, որովհետեւ ձեր միմիկան եմ տեսնում, դուք իմ միմիկան եք տեսնում, այդ ավելի ամոտեցնում, ավելի հաճելի է շփման մեջ։ Ֆոտոներում ընդհանրապես։ Իսկ ինչ վերաբերում երեխաներին այդ տրանսպորտի մեջ ասում եմ, որ դնեն այդ դիմակը, որովհետեւ դե իրար կողքի են շատ, բայց ես ավելի քան դեմ եմ, որ իմ երեխաները, որոնք առավոտյան 9-ից մինչև ժամը 5-ը գտնվում են դպրոցում, երկարօրյա, իրենք չեն կարող այդքան ժամանակ լինել դիմակով, ես հետո այլ խնդիրներ պիտի բուժեմ իրենց մեջ։ Շատ ու շատ տարբեր բաներ, որոնք նախ եւ առաջ սկսենք նրանից, որ 6 տարեկան երեխան չի կարող այդքան գիտակից լինել, որ այդ դիմակը այդ ճիշտ կերպով պահի, մինչև օրվա վերջ։ Էլ չասեմ, որ ասում են 3 ժամը մեկ պետքա փոխել։ Ուզում եք ինձ ասեք, որ 6 տարեկան երեխան այնքան գիտակից է, որ ինքը դա պիտի անի, կամ ինքը չի վերցնելու, պատահաբար ուրիշի դիմակը դնի իր վրա։ Ինձ համար սա абսուրդի գագաթնակետն է երեխաներին պարտադրել դիմակ դնել։ Ուղղակի абսուրդ է, ես ուղղակի չեմ ուզում ավել ծավալվեմ, որովհետև ճիշտ չի լինի։ Լավ, ցանցում բավականին արտահայտիչ են լուսանկարները, խնամված, ընտրված հագուկապով, առօրյայում էլ ես այդպիսին։ Կստեմ։ Ազատ ոճի էլ ձեր ասած նկարներում իհարկե կգտնեք նաև ազատ ոճի լուքեր, այսպես ասած, կստեմ, եթե ասեմ, որ ես անընդհատ այդպես խնամված, բայց ոչ այդպես սենց հա, ոչ միշտ խոսքս խնամվածի մասին չի, խոսքս այդպես կոշիկից մինչև մազ ամեն ինչը մտածված լինել է, չէ, որովհետև ցավոք ես այդքան ժամանակ չունեմ կամ ավելի շուտ բարեբախտաբար, որովհետև ես առավոտը ժամը 7-ին սենց մազերով, սենց մազերով, սենց քնաթաթախ աչքերով վազում եմ, որ հասցնեմ երեխաներիս դպրոցի համար ուղարկեմ, հետո հետ եմ գալիս էլի սենց ինչ-որ շատ շաղված դեմքով մինչև հետ եմ գալիս, առավոտը սկսում է ու նոր այդ ժամանակվանից սկսում եմ ինձ ավելի շատ կարգի բերել, այնպես որ եթե ինձ առավոտյան օրինակ պատահաբար դրսում հանդիպեք, խորը հիասթափություն կապրեք, եթե հետևում եք Instagram-ի էջին օրինակ կամ Facebook-ի։ Կյանքից ընկերների հարվածներից դասեր քաղում ես, բաց թողնելուց հետո կարողանում ես չհիշել նրանց։ Գիտեք, հիշում եմ, չեմ կարող չհիշել։ Եթե ես ինչ-որ մարդու հետ կյանք եմ ապրել, ընկերուհի եւ այլն, ապա բնականաբար ինչ-որ հուշերում տվյալ մարդը մնում է։ Բայց որ ասեմ, ես կարոտում եմ կամ շատ ծանր եմ տանում, չէ, որովհետեւ ես բաց եմ թողում շատ ուշ։ Ես շատ երկար եմ դիմանում ու ես սիրում եմ մարդկանց հետ խոսել։
խոսել ասել որ կա այսպիսի խնդիր, արի քննարկենք այս խնդիրը։ Իսկ եթե ես արդեն բաց թողեցի, ապա առնվազն չեմ կարոտի, կհիշեմ իհարկե, պահեր կլինեմ, որ կհիշեմ, բայց դա ինձ արդեն ցավ չի պատճառի, եթե ես բաց եմ թողում, այդքանով ավարտվում է։ Իսկ հարվածներից դասեր քաղում։ Չէ։ Չեմ քաղում, պատկերացրեք։ Ես այսքան ժամանակ շատ ու շատ հարվածներ տեսնելով, միևնույն է, փորձում եմ սիրել մարդկանց, հավատալ մարդկանց, ես փորձում եմ իրենց մեջ լավը տեսնել ու այդ իսկ պատճառով կարող եմ ասել, որ չէ, ես դասեր չեմ քաղում, հետո նորից հարվածներ էլի ստանում եմ, հետո ասեմ, այ հիմա ես արդեն կհասկանամ, որ սենց չէր կարելի, բայց հետո կարող եմ մեկ ուրիշի հետ էլի նույն սենց սիրտս հանեմ տամ այդ մարդուն ու հետո փոշմանեմ։ Ասում են տղամարդիկ վախենում են կայացած ուժեղ կանանցից, ինչ կասես այս մասին։ Դե նայած տղամարդ, եթե տղամարդը ինքը ուժեղ է եւ կայացած է, ինձ թվում է իրեն պատիվ չի բերի ոչ կայացած, ոչ թույլ, այս ոչ ուժեղ թույլ, որևէ կին, ինձ թվում է անհատներ ամեն դեպքում ձգում են տղամարդուն նաեւ։ Եվ եթե տղամարդն ինքը կայացած է, կարծում եմ այդպիսի խնդիր չի ունենա, չպիտի ունենա ամենայն դեպս ըստիս։ Օլա, ինչ ունես անելու հեռու կամ մոտ ապագայում, ինչ կարևոր պլաններ ես գծել քեզ համար։ Շատ բարդ հարց է։ Եթե դուք խոսում եք, չգիտեմ, գործնական եւ այլ բաների մասին, ապա հա որոշ պլաններ կան, ոչ սերիալային։ Տեսնեմ, չեմ ուզում բարձրաձայնել, երբ որ կլինի այդ ժամանակ կտեսնեք ինքներդ եւ կխոսեմ այդ մասին։ Իսկ ընդհանրապես Աստծոց առաջ չեմ ուզում ընկնել եւ հուսամ ամեն ինչ իմ ուզածով կլինի, բայց ամեն դեպքում մի քիչ ծիծաղելի է Աստծո գործերի մեջ առնվելը կարծում եմ։ Օլյա, շնորհակալ եմ անկեղծ ու լավ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ, Արիշա ջան։ Շնորհակալություն, կհանդիպենք։